Հայ աստղեր հաղորդաշարի հարցազրույցներ ու հաջողությունը գշարունակվի նոր հյուրերով և դարբեր ասպարեզի բատկանող անձնավորություններով։ Հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը պիտի հյուրընկալե 27 նոյեմբեր 18-ին հոգեպան Լենա Բաղդոյանին։ Լենա Բաղդոյանը պիտի խոսի հարցազրույցի ընթացքին ձնողքի և զավակի վարմունքի մասին, ինչպես նաև զայրույթը գարավարելու լուծման և տերահասներու հասկացողության մասին ներառյալ այլ կարևոր հոգեպանական թեմաներ։ Ունգընտրեցեք և դիտեցեք հարցազրույցը ուղիղ եթերով Radio Stars-ին և Radio Stars-ի մադեդրեն գեսօրի հետ ժամը 1-ին Los Angeles-ի ժամով և երեգոյան ժամը 11-ին Լիբանանի ժամով։ Հարցազրույցը կպատրաստի և կվարե հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը և կընկերակցի ցայնի հաղորդավար Հրակ Տաշճյանը։ Radio Stars-ի ունգընցիրներ, գսպասենք ձեր մասնակցության, իսկ թուկալ սպասեցեք հոգեպան Լենա Բաղդոյանի հարցազրույցը 27 նոյեմբեր 18-ին։